Ես իշխանություններին, չնայած սրանց իշխանություն ասել էլ չի լինի, թվում է, որ Աշոտ երկաթին նոր տարվան կալանքի տակ պահելով իր համար ինչ-որ դժվարություն են ստեղծել։ Դուք դա ունակ չեք հասկանալ, դուք դա չեք տեսել, դուք հետ հայրենասիրությունը չունեք, բայց Աշոտ երկաթը առաջնագծում է նոր տարի դիմավորել, սրանով պետք է իրեն վախացնեք։ Ու այս հավաքը ոչ միայն Աշոտ երկաթի, այլ նաև մեր բոլոր կալանավորված ընկերների, հավաք ընկերների, Արամ Կրճանի, Մամիկոն Ասլանյանի, Արուշ Արուշանյանի, Նարեկ Մանթաշյանի եւ շատ ու շատ գուցե չհասնի Գառնիկ Իսագուլյանի եւ շատ ու շատ մեր ընկերների, որոնք այս պահին երբ բոլորս պլանավորում են գնալ եկեղեցի ու հուսալ, որ հաջորդ տարին կլինի առանց դավաճանի, այս պահին կալանավորված են։ Երկու ուղերձ ունեմ, շատ կարճ եմ ասելու։ Առաջին ուղերձը սրանց, հնարավոր չի մեզ կոտրել կալանավորելով, մեր վրա ոստիկան ուղարկելով կամ քննիչ ուղարկելով։ Եվ երկրորդ ուղերձս բոլոր նրանց, ովքեր իրահրամանով արագ-արագ շփթփ գործ են կարում, գործնել որ փլվում է, շարունակում են անազատության մեջ պահել Թուրքին կզծրած հրամանատարներին։ Ինչ որ պահի, ու այդ պահը շատ մոտ է, երբ որ իր հոգեվարքի վերջին փուլը լինի բոլորի տակցելու, բոլորը տեք հայտնվելու անազատության մեջ, ինքը ասելու է, ես պատասխանատուն եմ, բայց մեղավոր չեմ, իրանք են մեղավորները, արժի արդյոք ամբողջ կյանքում մինչև կյարքի վերջ դավաճանի կամակատարի կնիքը կրել սեփական ճակատի վրա? Այստեղ հավաքված մարդիկ ու մեր բոլոր հայրենասեր արժանապատիվ ընկերները սենց բաներից չեն վախում։ Սիրելի ընկերներ, հարգելի համակարգացիներ, ես ցավոք ոչ մի մաղթանք բացի երկուսից տալ չեմ կարող, երեքից, մեր պայքարի ընկերներին ազատություն, մեր երկրին արժանապատիվ խաղաղություն ու առանց Նիկոլ Հայաստան։